Ողջունում եմ բոլորիդ իմ շատ սիրելի եղբայրներ եւ քույրեր, Փառք Աստծուն այս հերթական հնարավորության համար, որ Աստծո խոսքով կարող եմ ձեզ հետ կիսվել։ Սիրելիներ, այսօր մի թեմայի մասին եմ ուզում խոսեմ, որ շատ ակտուալ է այսօրվա ժամանակներում, շատ առօրեական է։ Թեման վերնագրել եմ առողջ ապրելակերպ։ Իհարկե մենք որ լսում ենք առողջ ապրելակերպ անվանումը, վերնագիրը, հուսով եմ եւ մտածում եմ, որ դա մեզ ուրիշ տեղ է տանում, միանգամից մեր ֆիզիկական առողջության, ֆիզիկական գործունեության, մեր մարմնավոր առողջության կողմն է տանում եւ այո, որոշակի համեմատություն եմ այսօր անելու դրա հետ։ Սիրելիներ, դուք գիտեք, մենք բոլորս գիտենք, թե մասնավորապես այսօր, երբ որ հերթական համաճարակն է ամբողջ աշխարհում, ուրեմն հալածում կամ կեղեքում հազարավոր եւ միլիոնավոր մարդկանց, առավել եւս այս ժամանակներում որքան կարեւոր է առողջությունը եւ առողջ ապրելակերպը։ Ամեն եւ բոլոր ժամանակներում առողջությունը եւ առողջ ապրելակերպը մարդկանց համար շատ կարեւոր է եղել, սիրելիներ, այնքան կարեւոր, որ ես նկատել եմ, որ հայերս մեր բոլոր կենացներում, մաղթանքներում, շնորհավորանքներում ամեն բանից առաջ մաղթում ենք առողջություն, ասում ենք թող առողջություն լինի, մնացածը կարևոր չի, մնացածը կլինի։ Ամեն, մենք այդպիսին ենք, մենք առողջությունը գնահատող ազգ ենք, գնահատող մարդիկ ենք։ Միգուցե դրա պատճառը եղել է նա, որ մենք շատ պատերազմներ ենք տեսել, մենք շատ ենք վիրավորվել, միգուցե մեր վրա շատ փորձարկումներ են արել, միգուցե։ Ամեն դեպքում ես նկատում եմ, մենք բոլորս կարծում եմ նկատում ենք, որ առողջությունը մեզ համար շատ թանկ է եւ երբ որ մենք լսում ենք բժիշկներին, որոնք խոսում են առողջ ապրելակերպի մասին, ես նկատել եմ մասնավորապես, որ բժիշկները 3 ոլորտներ են մատնանշում, 3 բաներ, որոնք շատ կարևոր են առողջ լինելու, առողջ ապրելակերպի համար։ Եվ դրանցից առաջինը դա առողջ սննդակարգն է, ուրեմն առողջ լինելու համար պետք է առողջ սննդակարգ ունենալ։ Երկրորդ բանը, որ բժիշկները փաստում եւ մատնանշում են, դա ֆիզիկական ակտիվությունն է, որ շատ կարեւոր է առողջ լինելու համար, եւ երրորդը դա լավ տրամադրություն կամ լավ հոգեվիճակ ունենալն է, այսինքն սթրեսներից, դեպրեսիաներից ազատ լինելն է հոգեվիճակը։ Ուրեմն առողջ սննդակարգ, ֆիզիկական ակտիվություն եւ լավ հոգեվիճակ։ Ահա 3 ոլորտներ, 3 բաներ, որտեղ երբ որ մենք առողջ ապրելակերպ ենք վարում, մենք առողջ կլինենք, բավականին առողջ կլինենք եւ սա ճշմարտություն է ֆիզիկական ոլորտում։ Եվ իհարկե ես այսօր դրա մասին չեմ խոսելու, ես խոսելու եմ հոգևոր առողջության մասին եւ հոգևոր առողջ ապրելակերպի մասին, իմ սիրելի եղբայրներ եւ քույրեր, եւ կխնդրեմ, որ իհարկե մենք համեմատություններ կանենք, խնդրեմ ինձ հետ լինեք, մի փոքր նայենք Աստծո խոսքին։ Ամեն, եւ ես այսօր խոսելու եմ առաջին ոլորտի մասին, հոգևոր առողջ ապրելակերպ ունենալու, որը առողջ սննդակարգն է։ Հոգևոր առողջ սննդակարգը։ Գիտեք, շատ կարևոր է, թե մենք ինչ ենք ուտում եւ ֆիզիկական ոլորտում, եւ հոգևոր ոլորտում։ Բժիշկներն ասում են, այս բաները կարելի է ուտել, այս բաները վնասակար են մարդու առողջությանը, այս բաները կարելի է ուտել օրվա այս ժամին, այն բաները կարելի է ուտել օրվա այն ժամին։ Բժիշկներն ասում են, որ այս ժամից հետո հաց մի կերեք կամ այս ժամից հետո սա գոնե մի կերեք կամ կերեք այսքան։ Ոմանք ասում են կերեք հաճախակի, բայց փոքր եւ այլն, տարբեր բաներ են ասում։ Ամեն դեպքում առողջ սննդակարգը շատ կարեւոր է։ Մենք հոգևոր առումով պետք է նայենք եւ դրա համար ուզում եմ, որ իրար հետ կարդանք Հովհաննես առաքյալի 3-րդ նամակը, 3-րդ թուղթը, որը 1 գլխանի թուղթ է եւ 2-րդ խոսքում գրված է. Սիրելիս, աղոթում եմ, որ ամեն բանում
հաջողություն ունենաս, հաջողակ լինես եւ առողջ լինես, ինչպես որ առողջ ես քո հոգով կամ ինչպես որ հոգիդ առողջ է։ Ուրեմն ամեն բանում հաջողակ լինես, աղոթում եմ եւ աղոթում եմ, որ առողջ լինես, ինչպես որ քո հոգին էլ առողջ է։ Ամեն։ Եվ ուզում եմ կարդալ Տիտոսի առաջի գլխի 13 եւ 14 խոսքերը, որ ասում է. այս վկայությունը ճշմարիտ է, դրա համար նրանց սաստիկ հանդիմանիր, որպեսի հավատքի մեջ առողջ լինեն եւ չնայեն հրեական առասպելներին, ճշմարտություններին, հեռացած մարդկանց պատվերներին։ Սրա մասին հետո կխոսենք։ Հանդիմանիր ասում է, կամ սովորեցրու, կամ խրատիր, որպեսզի հավատքի մեջ առողջ լինեն։ Աստծո խոսքն էլ խոսում է հոգու առողջության կամ հավատքի մեջ առողջ լինելու մասին։ Եվ շատ կարևոր է, սիրելի եղբայրներ եւ քույրեր, որպեսզի մենք իրար հետ ուշադրություն դարձնենք մեր կյանքին, արդյոք մենք հոգևոր առումով առողջ ապրելակերպ ենք վարում։ Եվ եթե այո, ուրեմն ցնցանք, ուրախանանք Տիրոջով եւ հարատևենք դրանում։ Իսկ եթե ոչ, ուրեմն փորձենք ջանք անենք փոփոխություն բերել մեր կյանքում եւ վարենք հոգևոր առողջ ապրելակերպ, որտեղ եթե հոգևորապես առողջ չլինենք, մենք հասկանում ենք, որ արդյունքը կլինի ողբերգական։ Ամեն հոգևոր առումով։ Ուրեմն հոգևոր առողջ սննդակարգի մասին եմ այսօր խոսելու, սիրելիներ, փառք Աստծուն։ Դրա համար ուզում եմ, որ իրար հետ այսօր մի քիչ համարներ շատ կկարդանք, շատ կբացենք, կկարդանք երկրորդ Տիմոթեոս 3:16-ը, որը շատ հանրահայտ համար է Աստվածաշնչի մասին, ասում է ամբողջ գիրքը Աստծո շունչն է։ Խոսքը Աստվածաշնչի մասին է, ամբողջ գիրքը Աստծո շունչն է եւ այն օգտակար է։ Տեսեք, որ հոգևոր սնունդն է։ Մենք գիտենք, որ Աստծո խոսքը հոգևոր սնունդ է, դա մեր հոգու հացն է, հոգու կերակուրն է։ Ինչպես մենք Հայր մերի ժամանակ, երբ որ աղոթում ասում ենք մեր ամենօրվա հացը տուր մեզ այսօր, դա ոչ միայն մեր ամենօրվա ֆիզիկական, նյութական հացի մասին է խոսքը, այլ մեր հոգևոր հացի մասին է խոսքը։ Ամեն։ Այն օգտակար է, Աստծո խոսքը օգտակար է սովորեցնելու համար, հանդիմանելու համար, ուղղելու համար եւ արդարության մեջ խրատելու համար։ Եվ դրա օգտակարությունը ինչու՞մն է կայանում, որպեսզի Աստծո մարդը կատարյալ լինի եւ ամեն բարի գործի համար պիտանի եւ պատրաստված։ Ուրեմն Աստծո խոսքը մեր հոգևոր կերակուրն է, ինչպես Հիսուսը անապատի փորձության ժամանակ սատանային ասեց. մարդ ոչ միայն հացով կապրի, այլ Աստծո բերանից դուրս եկած ամեն մի խոսքով։ Ամեն մենք Աստծո խոսքով ապրելու կոչ եւ պատվեր ունենք, եւ դա մեր հոգու հացն է։ Ամեն։ Աստված օրհնի ձեզ։ Ուրեմն Աստծո խոսքը օգտակար է մեզ, այն շատ օգտակար է, սիրելի եղբայրներ եւ քույրեր։ Եվ եթե մենք բոլորս ուզում ենք առողջ հոգևոր սննդակարգ ունենալ եւ չվախենալ, թե ինչ ենք կերել, ինչ սնունդ ենք ընդունել, արդյոք դա մեզ կվնասի, թե կօգնի, ապա եկեք Աստծո անաղարտ, անարատ, անապական, անեղծանելի եւ որևէ մեկի կողմից չխեղված խոսքով Աստվածաշնչով ամեն օր սնենք մեր մտքերը, մեր սրտերը եւ մեր հոգիները։ Ամեն, սա մեր հոգու հացն է։ Աստված օրհնի ձեզ, սիրելիներ։ Իհարկե, ուզում եմ շարունակել եւ առաջի Տիմոթեոս 4 գլխի 6-րդ խոսքը կարդալ, ինչպես է Պողոս առաքյալը Տիմոթեոսին քաջալերում եւ ասում. այս բաները եղբայրներին հիշեցնելով Հիսուս Քրիստոսի մի բարի պաշտոնյան կլինես սնված հավատքի խոսքերով եւ այն բարի վարդապետությամբ, որին հետևեցիր։ Բարի պաշտոնյան, Աստծո պաշտոնյան, Տիրոջը սիրող, Տիրոջ երկյուղը ունեցող պաշտոնյան կարևոր է, որ սնված լինի հավատքի խոսքերով եւ այն բարի վարդապետությամբ, որին դու հետևեցիր,
որին հետևելով, որը լսելով դու ապաշխարեցիր, դու վերստին ծնվեցիր, դու փրկվեցիր, այն խոսքը, որ քեզ փրկել է, այն խոսքը, որ քեզ փոխել է, այն խոսքը, որ ճանաչեցրել է Աստծուն, այն խոսքը, որ հայտնել է քեզ Աստծուն, այն խոսքը, որը օգնել է, որ դու Տիրոջը ճանաչես, Տիրոջը մոտենաս, Տիրոջը երկրպագես, Տիրոջ հոգով, Տիրոջ խոսքով, Տիրոջ ներկայությունով լցվես, այն խոսքը, որը մշտապես քեզ մխիթարել է, նորոգել է եւ հաստատել է Աստծո եւ նրա ճանապարհների մեջ, այդ խոսքով սնվիր, այդ խոսքի եւ վարդապետության մեջ հարատևիր։ Ամեն, սիրելիներ, փառք Աստծուն այս խոսքի համար։ Գիտեք, պատահական չէ, որ Պողոս առաքյալը գաղատացիներին, երբ որ գրում էր, ասում էր, եթե մեկը գա եւ ուրիշ ավետարան քարոզի ձեզ, քան որ մենք արդեն քարոզել ենք, նզովված լինի, որտեւ դուրս էին եկել շատ սուտ վարդապետներ, առաքյալներ, որոնք եկեղեցիներ մտնելով մարդկանց մոլորեցնում էին եւ շեղում ճշմարտությունից, ասելով, որ Պողոսը ձեզ Աստծո ավետարանը չի քարոզել, եւ Պողոս առաքյալը ստիպված ասում է, եթե նույնիսկ ես կամ երկնքից որևէ հրեշտակ կամ որևէ մեկը գա եւ ձեզ մեկ ուրիշ ավետարան քարոզի, քան որ ես քարոզել եմ, նզովված լինի, որտեւ ուրիշ ավետարան չկա, այլ պարզապես կան ոմանք, որոնք ուզում են ձեզ ճշմարտությունից մոլորեցնել եւ աղավաղել կամ խեղաթյուրել Աստծո ավետարանը, որ մեզ բոլորիս ուղղորդում եւ առաջնորդում է դեպի Աստծո շնորհքը։ Ամեն, փառք Աստծուն, սիրելիներ, Աստված օրհնի ձեզ։ Ահա ցանկացած սննդակարգի ժամանակ մենք զգույշ պետքա լինենք, բժիշկները մեզ զգուշության կոչ են անում, ասում են զգույշ եղեք, այս չուտեք կամ այն չուտեք։ Բնականաբար գիտեք, շատ կարևոր մի բան ուզում եմ ասել, մենք իրականում այն ենք, ինչ մենք ուտում ենք, կամ մենք լցված ենք այն ամենով, ինչ մենք ուտում ենք, սիրելիներ, որտեղ ինչ մենք ուտում ենք, դա է դառնում մեր միսը, մեր արյունը, մեզ բովանդակում է այդ ամենը։ Եթե մենք շատ ճարպոտ կերակուր սիրող եւ ճարպոտ կերակուր ուտող ենք, ես ձեզ հավաստիացնում եմ, դա շատ շուտով կերևա մեզանից, այդ ճարպը կերևա։ Ամեն, թե մենք ինչ ենք ուտում, դա մեզանից անպայման երևալու է, դա մեզ վրա երևալու է, որտեղ այդ կերակուրն է, որը փոխակերպվելով դառնում է այն, ինչը մեր օրգանիզմին անհրաժեշտ է։ Մենք բնականաբար, սիրելիներ, ամեն մեկս ինչ չափի որ կանք, մենք այդպես չենք ծնվել, մենք կերակուր ենք ընդունել եւ այդ կերակուրն է, որ փոխակերպվելով միս է դարձել եւ մենք աճել ենք, դարձել է այն ամեն անհրաժեշտ վիտամինները եւ նյութերը, որոնցից մենք ձևակերպվել ենք, որ մենք աճել ենք, ամեն, ուրեմն մենք իրականում այն ենք, ինչ մենք ուտում ենք, ուրեմն մենք հոգեվորապես էլ իրականում այն ենք, ինչ մենք հոգեվորապես ուտում ենք, ինչ խոսքով որ սնվում ենք, սիրելիներ։ Գիտեք, ես ծառայողների եմ հանդիպել հոգևոր ծառայության բերումով, որոնք իրենց բերանով, իրենց խոսքով փաստում էին, ասում էին, քանի որ մեզ երբեք մեղքի մասին կամ մեղքի դեմ կամ սրբության, սուրբ կյանք ապրելու, սուրբ լինելու մասին չի քարոզվել, մենք դրա մասին երբեք էլ չենք մտածում, մենք չենք էլ կարդում դրա մասին, երբեմն Աստծո խոսքից այդ հատվածները մենք շրջանցում ենք, մեզ միշտ խոսել են, որ մենք հավատքով պետք է հաղթենք, մենք ինչ ուզում ենք պիտի աղոթենք, հավատանք ու ստանանք եւ այլ, մենք մեր ոտքը որտեղ դնենք, Աստված դա մեզ պիտի տա եւ այս մարդը արդեն գիտակցելուց հետո էր ասում, թե մենք այսպիսի կերակուր ենք ընդունել եւ մենք այդպիսին դարձել ենք։ Սիրելիներ, մենք իրականում այն ենք, հոգևոր կյանքում էլ այն ենք, ինչ կերակուր, որ մենք ընդունում ենք։ Արդյոք մենք պետք է ուշադրություն դարձնենք, թե ինչ կերակուր ենք ընդունում։ Իհարկե, այո։ Երկրորդ Տիմոթեոս 3:16-ն ասում էր, ողջ գիրքը, Աստվածաշունչը օգտակար է։ Ամեն բան չէ, որ օգտակար է, բայց Աստծո խոսքը անապական, անեղծանելի Աստծո խոսքը
անաղարտ Աստծո խոսքը օգտակար է, որ Աստծո մարդը դրանով սնվելով կատարյալ լինի եւ պատրաստված ու պիտանի ամեն բարի գործի համար։ Ամեն։ Փառք Աստծուն, սիրելիներ։ 4:16-ում Առաջի Տիմոթեոս 4:16-ում Պողոս առաքյալը Տիմոթեոսին զգուշացնում է ասելով. զգուշ եղիր քո նկատմամբ եւ քո վարդապետության նկատմամբ, այսինքն զգուշություն արա, թե դու ինչ սնունդ ես հոգևոր սնունդ խոսքի առումով ընդունում, ինչ վարդապետություն ես ընդունում, ինչ ես սովորում եւ ինչ ես սովորեցնում։ Ուրեմն զգուշություն արա, ինչ ես սովորում եւ ինչ ես սովորեցնում, ինչ ես քարոզում։ Հարատևիր դրա մեջ, այդ զգուշության մեջ եւ այդ խոսքի մեջ, որտեղ այդպես անելով քեզ էլ կապրեցնես, քեզ լսողներին էլ կապրեցնես։ Ամեն։ Ուրեմն շատ զգույշ է պետք լինել, սիրելիներ, եւ այո, մեզ վրա Աստծո խոսքի ուսուցիչների եւ քարոզիչների վրա մեծ պատասխանատվություն կա, թե մենք ինչ հոգևոր սնունդ ենք ընդունում եւ ինչ հոգևոր սնունդ ենք ձեզ փոխանցում։ Եվ եթե մենք զգույշ լինենք, որպեսզի Աստծո խոսքի ճշմարտությունից չշեղվենք, Աստծո խոսքի ճշմարտության եւ ամբողջականության եւ հավասարակշռության մեջ մնանք եւ հավասարակշռված խոսքը փոխանցենք, մեզ էլ կապրեցնենք, մեզ լսողներին էլ։ Ինչպես խոսքն ասում է, ձեր խոսքը, ձեր քարոզությունը ամեն ժամանակ շնորհքով, որպես թե աղով թող համեմված լինի, որ ամեն լսողը շնորհք ստանա, շինություն ստանա, օրհնություն ստանա, մեր խոսքը լինի մխիթարություն, օրհնություն, հորդորանք լինի։ Խոսքը մարդուն մոտեցնի Աստծուն, խոսքը օգնի մարդուն ոտքի կանգնել, լուսավորվել, այլ ոչ թե պարտվել կամ կողոպտվել։ Ամեն։ Փառք Տիրոջը, սիրելիներ։ Երկրորդ Տիմոթեոս 4:3-4 հատվածն եմ կարդում, 4:3-4-ը, որովհետև կգա ժամանակ, երբ ողջամիտ վարդապետությանը չեն համբերի, այլ իրենց ցանկությունների համաձայն վարդապետներ կդիզեն իրենց շուրջը, իրենց ուզածը լսելու մարմաջով, եւ ճշմարտությունից իրենց ականջները կհեռացնեն եւ կհետևեն առասպելների։ Ահա այսպիսի վտանգ կա։ Արդյոք սա առողջ հոգևոր սննդակարգ է թե ոչ։ Իհարկե ոչ, սա առողջ չէ։ Առողջ չէ, որովհետև ողջամիտ վարդապետությանը, Քրիստոսի ողջամիտ վարդապետությանը այլևս չեն համբերի։ Դա այլևս իրենց չի հաճեցնի, այլևս իրենց դուր չի գա, այլ իրենք իրենց ցանկությունների համեմատ վարդապետներ կդիզեն իրենց շուրջը, այսինքն քարոզիչներ, վարդապետներ, որոնք ոչ թե Աստծո կամքն են քարոզում, ոչ թե Աստծո խոսքը, ոչ թե Աստծո ճշմարտություններն են քարոզում, այլ քարոզում են այն, ինչ լսողը ուզում է լսել, ինչ իրենց ցանկություններն են, որ ուզում են լսել։ Տերը պահի մեզ, հեռու պահի, ողորմություն անի եւ ազատի այսպիսի վարդապետներից եւ այսպիսի մոլորությունից, որ ոչ թե մենք ուզենանք լսել այն, ինչ մենք ենք ուզում, այլ մենք փափագենք եւ ցանկանանք լսել այն, ինչ Աստված է մեզ ասում։ Ամեն։ Օրհնյալ լինի Աստված, Տերը օգնի մեզ եւ երբեք մեր ճշմարտությունը, մեր ականջները ճշմարտությունից չհեռացնենք եւ չգնանք առասպելների հետևից։ Ամեն, սիրելի եղբայրներ, քույրեր։ Երկրորդ Տիմոթեոս, նկատում եք, որ մեր խորհրդածությունները Տիմոթեոսին ուղված Պողոս առաքյալի թղթերից են, սիրելիներ, եւ երկրորդ Տիմոթեոս 1:13-ում Պողոս առաքյալը Տիմոթեոսին նորից կոչ է անում, ասում է. ինչ որ ինձնից լսեցիր, ամուր պահիր, որպես ողջամիտ խոսքերի օրինակ, հավատքով ու սիրով, որ Հիսուս Քրիստոսի մեջ է։ Ուրեմն ինչ որ ինձնից լսեցիր, առաքյալը հոգևոր հայրը, ով հոգևորապես ծնել էր, ավետարանել էր, ծնել էր եւ հոգևոր սնունդ փոխանցելով աճեցրել էր իր ծառայակցին Տիմոթեոսին, որին հաճախ ասում է հավատքի մեջ իմ որդին, հա, եւ այդ որդուն ասում է
ինչ որ ինձնից լսեցիր, ամուր պահիր, որպես ողջամիտ խոսքերի օրինակ, որը հավատքով և սիրով է։ Ամեն, ուրեմն շատ կարևոր է, սիրելիներ, որ մենք ամուր պահենք այն հոգևոր հայրերի, այն հոգևոր ուսուցիչների, ծառայողների, վարդապետների, մեր ավագների խոսքերը, ովքեր Աստծո խոսքը մեզ քարոզել են, ում քարոզչությամբ, որոնց խոսքով մենք բազում անգամներ մխիթարվել ենք, մենք բազում անգամներ սիրահարվել ենք Տիրոջ վրա, որով մենք աճել ենք, որոնց մխիթարական, հորդորական և միգուցե երբեմն էլ հանդիմանական խոսքի արդյունքում մենք սթափվել ենք, շտկվել ենք, ապաշխարել ենք, նորից վերականգնվել ենք, մոտեցել ենք Աստծուն, խոսք և քարոզչություն մեր հայրերի և ուսուցիչների կողմից, որոնք մեզ մշտապես մոտեցրել են Աստծուն։ Եկեք այդ խոսքերը, այդ քաջալերանքները ամուր բռնենք, այդ հայտնությունները ամուր բռնենք, որպես ողջամիտ խոսքերի օրինակ, և դրանով մեր հավատքի բարի պատերազմը պատերազմենք։ Ամեն։ Աստված օրհնի ձեզ, սիրելիներ։ Ուզում եմ Գաղատացիս 2-րդ գլխի 5-րդ խոսքը կարդալ, որտեղ Պողոս առաքյալն ասում է, որ ուրեմն մոլորեցնողներ կային, որոնք եկան, բայց մենք նրանց ուշադրություն չդարձրեցինք ընդհանրապես։ Գաղատացիս 2-րդ գլուխ 4-րդ խոսքից եմ կարդում, հակառակ դրան, որ սուտ եղբայրներ էին ներս մտել, որոնք գաղտնի մտել էին Հիսուս Քրիստոսով ունեցած մեր ազատությունը լրտեսելու, որպեսզի մեզ կապանքի տակ բերեն, որոնց նույնիսկ մեկ պահ չլսեցինք, մեր ականջը մեկ պահ նրանց չտրամադրեցինք, որպեսզի ավետարանի ճշմարտությունը հաստատ մնա ձեր մեջ։ Ամեն։ Մեկ վայրկյան, մեկ պահ նույնիսկ չլսեցինք։ Շատ կարևոր է, սիրելի եղբայրներ, քույրեր, թե մենք ում ենք լսում և մենք ինչ ենք լսում, և այն, ով խոսում է կամ քարոզում է, ով է նախ ինքն իրենից ներկայացնում, ինչ դերակատարում ունի Աստծո արքայության մեջ, ինչ պտուղներ ունի Աստծո արքայության մեջ։ Սա շատ կարևոր է, թե մենք ում ենք լսում և ինչ ենք լսում։ Պողոս առաքյալն ասում է, մեկ վայրկյան անգամ ականջ չդրեցինք նրանց, ուշադրություն չդարձրեցինք, որպեսզի Աստծո ճշմարտությունը ձեր մեջ հաստատուն մնա։ Ինչու՞, որովհետև եթե հանկարծ դուք տեսնեիք, որ մենք թեկուզ մեկ պահ նրանց լսում ենք, միգուցե դա կնպաստեր, որ դուք էլ նրանց լսեիք, որովհետև եթե դուք տեսնեիք, որ ձեր հոգևոր հայրերը կամ առաջնորդները նրանց լսում են, դա առիթ կտար մտածելու, որ արժե նրանց լսել, բայց մենք մեկ պահ էլ չլսեցինք, որպեսզի առիթ չտանք, գայթակղություն չլինենք, որ դուք էլ նրանց չլսեք և Աստծո ճշմարտությունը ձեր մեջ հաստատ մնա։ Ամեն։ Տիտոս 1:13 և 14 խոսքերը, որը ես սկզբից կարդացի, նորից եմ կարդում, ասում է. այս վկայությունը ճշմարիտ է, դրա համար սաստիկ հանդիմանիր, որպեսզի հավատքի մեջ առողջ լինեն և չնայեն կամ չլսեն, ականջ չդնեն հրեական առասպելներին և ճշմարտությունից հեռացած մարդկանց պատվերներին, քարոզչություններին։ Ամեն։ Ուրեմն հավատքի մեջ, սիրելիներ, առողջ լինելու համար շատ կարևոր է, թե մենք ում ենք լսում, ինչ հոգևոր սնունդ ենք ստանում և որտեղից ենք կերակրվում։ Ամեն։ Ասում է, որ չնայեն և ականջ չդնեն ճշմարտությունից հեռացած մարդկանց պատվերներին և քարոզչությանը։ Ճշմարտությունից հեռացածների քարոզչությունը պետք չէ լսել։ Իսկ մենք ինչպես բացահայտենք քարոզիչները, ոմանք որ կան, չկան կամ տարբեր, այսօր շատ են, առավել ևս, երբ որ մենք բոլորս համացանցի միջոցով ենք մասնակցում հավաքույթների, քարոզ լսում և մեզ շատ բան է համացանցն այսօր առաջարկում, քան մենք կուզենայինք, որ համացանցն առաջարկեր։ Մենք ուղղակի թե անուղղակի, դիտավորյալ կամա թե ակամա մեզ հրամցվում են շատ
քարոզներ, շատ ուսուցումներ մենք նկատում ենք, որ առաջ չէինք նկատում, որտեղ առաջ մենք ունեինք կենթանի հաղորդակցություն եւ մեր ֆիզիկական ականջներով լսում էինք մեր առջև կանգնած մեր հոգեվոր հայրերին ու առաջնորդներին եւ այս պարագայում ավելի դժվարացել է եւ կարիք կա ուշադիր լինելու, զգուշ լինելու եւ իմանալու, բացահայտելու ովքեր են ճշմարտության մեջ եւ ովքեր են ճշմարտությունից հեռացած, որպեսզի հավատքի մեջ առողջ լինենք։ Ամեն, որտեղ մենք կարող ենք սխալվել, կարող ենք մոլորվել, կարող ենք չիմանալով, չճանաչելով լսել ինչ որ մեկին եւ խոսքը, սիրելիներ, խոսքը իր արդյունքը տալիս է, գրված է հավատքը լսելուց է առաջանում։ Շատերը սուտ ու սխալ բաները լսելով ստի նկատմամբ հավատք են ձեռք բերում։ Դրա համար շատ կարևոր է, թե մենք ում ենք լսում եւ ինչ ենք լսում եւ ինչպես բացահայտենք, իմանանք, որ տվյալ քարոզիչը կամ ուսուցիչը ճշմարտություն է քարոզում, թե ոչ։ Մինչ դրա մասին խոսելը, սիրելիներ, մի քանի րոպե ուզում եմ տեղափոխվենք Առակաց 4-րդ գլուխ, Առակաց 4-րդ գլուխ 20-ից 22 խոսքերը։ Հրաշալի խոսքեր են, որ ես շատ օրհնված եմ այս խոսքերով եւ ուզում եմ դա փոխանցել ձեզ։ Որդիս, լսիր իմ խոսքերը եւ ականջ դիր իմ ասածներին, դրանք թող չհեռանան քո աչքերի առջևից, դրանք քո սրտում պահիր, որտեղ դրանք կյանք են իրենց գտնողների համար եւ բժշկություն նրանց ամբողջ մարմնին։ Աստծո խոսքի մասին է, Տերն է խոսում, որդիս ասում է, լսիր իմ խոսքերը, լսիր Տիրոջ խոսքերը եւ լսիր Տիրոջ ասածները, սիրելիս, ականջ դիր Տիրոջ ասածներին։ Շատ կարևոր է, սիրելիներ, որ մենք Աստծո խոսքը կարդանք, Աստծո խոսքով սնվենք, որը անաղարտ է, որը ոչ ոք խեղաթյուրել չի կարող, երբ որ դու եւ քո Աստվածաշունչը իրար հետ եք, ոչ ոք այն խեղաթյուրել չի կարող, սիրելիս, եւ շատ կարևոր է, որ մենք կարդալուց աղոթենք ու խնդրենք Տիրոջը, որ Տեր օգնիր, Սուրբ Հոգի օգնիր մեզ լսելու քո ձայնը, այն ամենը, ինչ որ դու քո խոսքի միջոցով ուզում ես մեզ ասել, սովորեցրու մեզ լսել քեզ։ Ամեն աղոթքով կարդացեք Աստծո խոսքը, սիրելիներ, թող այն լինի այն ամենաառողջ ու ամենաօգտակար հոգևոր սնունդը, հոգևոր հացը, որով դուք կաճեք հավատքի մեջ եւ առողջ կլինեք։ Ամեն։ Ուրեմն լսիր իմ խոսքերը եւ ականջ դիր իմ ասածներին, թող իմ խոսքերը չհեռանան քո աչքերի առջևից։ Պահիր Աստծո խոսքը քո աչքերի առջև, դրանք թող քո սրտում թաքնված լինեն, պահիր դրանք քո սրտում, որտեղ իմ խոսքերը կյանք են դրանք գտնողների համար։ Ուրեմն գտեք Աստծո խոսքը, պահեք ձեր սրտում, գտեք Աստծո գանձերը, Աստծո խոսքը, որպես գանձ պահեք ձեր սրտում, որտեղ դրանք կյանք են տալիս գտնողներին, սիրելիներ, եւ բժշկություն նրանց ամբողջ մարմնին, այսինքն առողջ հոգևոր կյանք, բժշկություն ամբողջ մարմնին, առողջ ապրելակերպ, ամեն, եւ դա ապահովում է Աստծո խոսքը։ Երկու հարցի եմ ուզում պատասխանել, սիրելիներ, հարց առաջին, իսկ բացի Աստվածաշնչից այլ հոգևոր գրականություն կարելի է կարդալ որպես հոգևոր սնունդ, թե ոչ։ Իհարկե կարելի է կարդալ, բայց ինչ, եթե մենք հեղինակին չենք ճանաչում, եթե հեղինակը անհայտ է, արդյոք արժե կարդալ։ Գիտեք, սիրելի եղբայրներ, քույրեր, կան հոգևոր գրականության հեղինակներ եւ աշխարհահռչակ ուսուցիչներ, օրինակի համար մի քանի անուններ կտամ, մեկը մեզ շատ հանրահայտ եւ բոլորիս կողմից սիրված Դերեկ Պրինսը, կամ էլի հանրահայտ ու բոլորիս կողմից սիրված Ջոն Բիվերը, օրինակ, եւ կան էլի ուսուցիչներ, ես հիմա որպեսզի չստացվի, թե որևէ գովազդ եմ անում, ուզում եմ ասել, մարդիկ կան, որոնք ընդունված են համարյա բոլոր եկեղեցիների կողմից, նկատի ունեմ ուղղադավան ավետարանական եկեղեցիների կողմից ընդունված են, Աստծո խոսքի հրաշալի ուսուցիչներ են, հավասարակշիռ ուսուցիչներ են, որոնցից մենք շատ օրհնվել ենք, թե նրանց տեսաուղերձներից եւ թե նրանց գրքերից օրհնվել ենք։ Շատ կարեւոր է ուշադրություն դարձրեք ձեր հոգևոր հայրերը,
ձեր առաջնորդները կարդում են արդյոք այդ հեղինակներին, այսինքն ցանկացած գիրք կարդալուց առաջ ապահովություն է, սիրելիներ, սա պարտադրանք չէ, սա ստիպողաբար չէ, որևէ մեկը պարտադրված չէ սա անելու, սա ապահովության համար է, որ ես խորհուրդ եմ տալիս, ցանկացած հոգևոր գրականություն կարդալուց առաջ ձեր հոգևոր առաջնորդի, ձեր հոգևոր հոր, ձեր ավագի հետ ճշտեք, արժե կարդալ թե չէ, ոչ թե թույլատրության եւ չթույլատրելու համար, այլ խորհրդի համար, ինչի վրա ուշադրություն դարձնել, արժե թե ոչ, եւ դուք ավելի ապահովված եւ պաշտպանված կլինեք հոգեորապես, հոգևոր սնունդ ընդունելուց։ Եվ երկրորդ, սիրելիներ, երկրորդ հարցը հետեւյալն է. իսկ արդյոք կարելի է այլ քարոզիչների տեսաուղերձներ, այսինքն վիդեո ուսուցումներ լսել, թե ոչ։ Նորից նույն սկզբունքը կասեմ, սիրելիներ, եթե դուք չեք ճանաչում, եթե դուք չգիտեք տվյալ ուսուցչի կամ տվյալ քարոզչի կյանքը, չեք ճանաչում նրան, չգիտեք նրա գործունեությունը, չգիտեք նրա ձեռքբերումները, չգիտեք նրանց հավատքի ուղղվածությունը կամ նրանց հարանվանության ուղղվածությունը, ձեր հոգևոր առաջնորդների հետ համագործակցեք, ձեր հոգևոր հայրերի հետ ճշտեք, արդյոք արժի այսինչին լսել կամ այնինչին չլսել, կամ եթե դուք այդպիսի հնարավորություն չունեք ճշտելու կամ խորհուրդ հարցնելու, ապա գոնե Աստծո խոսքով քննեք եւ ուշադրություն դարձրեք, արդյոք տվյալ ուսուցումը կամ տվյալ գիրքը, տվյալ քարոզչությունը ձեզ մոտեցնում է Աստծուն, ձեզ բացարձակ կախվածության մեջ դնում է Աստծուց թե ոչ, արդյոք տվյալ ուսուցումը եւ խոսքը բացահայտում է Աստծո սերը, նրա ողորմությունը, նրա շնորհքը մեր կյանքում, թե դատապարտում է, թե մեզ ավելի ուղղորդում է դեպի մարդկային ջանքերն ու գործերը, թե մեզ ուղղորդում է դեպի Աստված, դեպի երկրպագության, դեպի մեկ Աստծո նկատմամբ կենթանի պաշտամունք եւ հաղորդակցություն։ Արդյոք ուր է ուղղում մեզ տվյալ ուսուցումը կամ տվյալ գիրքը։ Մենք Աստծո խոսքով կարող ենք քննել եւ ուշադիր լինել, լսել թե չլսել, ում լսել կամ ում չլսել, ում գիրքը կարդալ կամ ումը չկարդալ։ Բայց նորից ուզում եմ այսօրվա իմ առողջ հոգևոր սննդակարգ վերնագրով թեման ավարտել սրանով. ողջ գիրքը, Աստվածաշունչը օգտակար է, սա է ամենաօգտակարը, սիրելիներ, որ մեզ Աստծո մարդուն դարձնում է կատարյալ ամեն բարի գործի համար պիտանի։ Ուրեմն եղեք օրհնված եւ թող Աստծո սերը լինի ձեզ հետ։ Սիրում եմ բոլորիդ, կհանդիպենք։